առեցյունը որովհետև եթե իրանք իրանք հայ չեն զգում ուրեմն առանց հոգի առեքի ապրող մարդիկ գիտե՞ք ցավալին ինչա որ այս իշխանական ներկայացուցիչները մեր ծնողների անունները շեշտում են թե մենք կաշառվել ենք Քոչարյանի կողմից ասեմ Քոչարյանի հանդեպ սիմպաթիա չունեմ ես իրանից ոչ մի նվերիակ ընկալի չեմ Այդ ամոթ է, այդ աստիճան կեղծի, այդ աստիճան սուր, կյանքում չեմ պատկերացրել, սրանք ամեն տեսակ կեղծի պատրաստ են, մարդում կեղծոտ, իրանք որ կեղծոտ են, մեզ էլ դրա համար ուզում են կեղծոտացնել, դուք պայքարելու եք ամեն դեպքում, անպատճառ, ակցիան ուներ իր ազդակը, չէ՞ կոչ ուներ, ակցիան իր ներսում կոչ էր կրում։ Իհարկե մենք ի սկզբանե չենք եկել ինչ-որ ակցիա անելու, սիրելիս, եկել էինք պահանջատել, որ մեզ հետ այդ վերաբերմունքն է ցույց տվել, թող պատասխան տան, թե ինչ ընթացքի մեջ է ասենք թե դատական, ոչ մի բան, անամոթաբար այնքան վախկո տղա ես, այ անամոթ, այ քարամյան կոչեցյալ, չես եկե աշխատանքի, դու իրանք ունես ինչ ես, մեծ հիմնարկությունը թողնես ու վախիցդ ինչ-որ անկյուն բախկվես, այդ լակոտ